Տեսել եք ովքեր են գալիս այս տարվա Digitech-ին։ 5 խոսնակ, որոնց պետք է պարտադիր լսել Digitech-ի կոնֆերանսների ժամանակ։ Սկսենք Ռև Լիբարիդյանից, հայտնի դեմք տեխնոլոգիական ոլորտում։ Համակարգչային գրաֆիկայի ոլորտում աշխարհի ամենափորձառու մասնագետներից է ու դե Nvidia-ի փոխնախագահը։ Նա նաև վերջերս հայտարարված AI գործարանի կառուցման գլխավոր դերակատարներից մեկն է ու DigiConf-ի ժամանակ էլ հենց կներկայացնի Հայաստան AI Nation դառնալու ճանապարհին թեման։ Շարունակելով AI գործարանի թեման, Ալեքսանդր Եսայանը կպատմի Հայաստանի ապագայի վրա 500 միլիոն դոլարի խաղադրույք անելու մասին։ Նա կներկայացնի արհեստական բանականության մեծ ռազմավարությունը։ Ալեքսանդր Եսայանը նաև Firebird ընկերության համահիմնադիրն է, որն էլ կառուցելու է AI գործարանը։ Պոլիինտելեկտի գալիք դարաշրջանը, որտեղ մարդիկ, մեքենաները ու բնությունը միաձուլվում են։ Ապագայի այս հետաքրքիր պատկերը կներկայացնի Նուբար Աֆեյանը։ Նա Flagship Pioneering-ի և Moderna-ի համահիմնադիրն ու գործադիր տնօրենն է։ Թե ինչպես խառնաշփոթից աճ գրանցել ու կառուցել ներդրողների համար վստահելի առևտրային շարժիչ, կպատմի հաջորդ խոսնակը՝ Եվգենիա Դունաևան։ Նա Climate Tech ոլորտի 30 ամենաազդեցիկ կին ներդրողներից մեկն է։ Սիլիկոնյան հովտի տեխնոլոգիական ձեռներեց, որը հիմնադրել է 13 ընկերություն, այդ թվում AI լուծումների աշխարհի առաջատար Էբին։ Դավիթ Յան։ Այս խոսնակի ելույթից կիմանաք, թե մարդկանց համար ինչ կարող է նշանակել երկիր մոլորակի վրա AI-ի համար 300 միլիոն աշխատատեղը։ DigiConf-ի թեմաները բաժանվում են երեք խմբի՝ AI, ներդրումներ ու ստարտափներ, միջազգային աճ ու վաճառքներ։ Բոլոր խոսնակներին կարող եք լսել Meridian Expo-ում հոկտեմբերի 10-ից 12-ը։